ՔՊ-ում կաթողիկոսի եւ վարչապետի միջև երկխոսությունը հնարավոր են համարում, բայց մի հարցի շուրջ՝ վեհափառի հեռացման։ Իշխոխմբակցության քարտուղար Արթուր Հովհաննիսյանը վստահեցնում է, իրենց խնդիրը եկեղեցու հետ չէ, այլ կուսակրոնության ուխտը խախտած ամենայն հայոց կաթողիկոսի եւ մի քանի բարձրաստիճան հոգեվորականի։ Իսկ երկխոսությունը դուք հնարավոր չեք համարում վեհափառի եւ վարչապետի միջև։ Դա մեծապես կախված է Կտրիշ Ներսիսյանի պահվածքից եւ մյուս հոգեվորականների պահվածքից, բայց կարծում եմ, որ հասցեատերը ձեր հարցադրման ես չեմ, ամեն դեպքում քաղաքականության մեջ եւ կյանքում առասարակ ոչինչ բացառել չի կարելի։ Պահվածք ինչ նկատի ունեք, պարզաբանեք։ Պահվածքն են նկատի ունեմ, որ կուսակրոնության ուխտը խախտած հոգեվորականները պետք է հեռանան եկեղեցուց եւ վերջ։ Սրան այլ ընտրանք չի կարող լինել։ Այսինքն երկխոսություն չի կարող լինել նրա մասին, որ կուսակրոնության ուխտը խախտած որևէ հոգեվորական պետք է շարունակի իր ծառայությունը եւ մենք որպես հավատավոր ժողովուրդ հաշտ լինենք դրա հետ։ Նման երկխոսություն չի կարող ուղղակի լինել։ Շնորհակալ։ Երկխոսություն ապա միայն իր հեռացման մասին։ Այո։ Իշխանություն եկեղեցի դիմակայության նոր դրսևորումը Կիրակի Հովանավանքում Մայրաթորի կողմից կարգալույծ արված եւ իշխանության աջակցությունը վայելող Ստեփան Ասատրյանի մատուցած պատարակն էր, որին մասնակցում էր վարչապետ Փաշինյանը։ Եթե ՔՊ խմբակցության քարտուղարը չի մասնակցել Ասատրյանի պատարակին, ապա պետաիրավական հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանը այլ բարձրաստիճան պաշտոնյաների օրինակով ներկա է եղել իր իսկ խոսքով հավատավորների համար նախատեսված միջոցառմանը։ Եվ մթնոլորտն եմ տեսել եւ տեսել եմ քարոզի որակը։ Այնինչ տեսել էր Վլադիմիր Վարդանյանը երկու բառով բնութագրեց։ Մթնոլորտը շատ քրիստոնեական էր եւ շատ հավատավոր։ Արդյոք եկեղեցում բառից բուն իմաստով քաղաքացու բերանը փակելը քրիստոնեական մթնոլորտի մի մաս էր։ Վլադիմիր Վարդանյանը դժվարացավ գնահատական տալ պնդելով, թե այդ դրվագը չի տեսել։ Հովանավանքում Կիրակի օրը քաղաքացիներից մեկը բացականչել էր, որ կարգալույծ արված Ստեփան Ասատրյանը պատարակ մատուցելու իրավունք չունի։ Դրանից հետո նրա բերանը մի հաղթանդամ տղամարդ փակել էր եւ դուրս բերել եկեղեցուց։ Մամուլը գրեց, որ քաղաքացու բերանը փակողը պետական պահպանության ծառայության աշխատակից է։ ՊՊԾ-ն վարչապետին ենթակա մարմին է։ Դրվագը չեմ տեսել, լսել եմ դրվագի մասին, ինչ է տեղ ունեցել եկեղեցում եւ ինչ միջավայրում եւ ինչ գործողությունների արդյունքում դա տեղի ունեցել, իմ կարծիքով իրավական գնահատականները արդյունք պետք է դառնա։ Քննչական կոմիտեից Ազատությանը փոխանցեցին, որ քաղաքացու բերանը փակելու եւ եկեղեցուց դուրս բերելու դրվագով հաղորդում չեն ստացել եւ հետեւաբար քրեական վարույթ չկա, թեև այդ կադրերը համացանցում կայծակնային արագությամբ էին տարածվել։ Մինչ իրավապահները հաղորդման են սպասում, պետաիրավական հանձնաժողովի նախագահն այսօր համեմատություն անցկացրեց քաղաքացու բերանը փակելու եւ Երուսաղեմում հավատավորների բախումների միջև, նշելով, թե սա հոգևոր կյանքի բաղկացուցիչ մաս է։ Երուսաղեմում Սուրբ Կրակի ի հայտ գալու արարողության ժամանակ տեղի ունենում նույն հոգևորականների միջև, հավատավորների միջև բավականին լուրջ բախումներ։ Եվ չգիտես ինչի լրատվամիջոցներից ոչ ոք երբևիցե այդ հարցադրումները չի հնչեցրել։ Սա եւս հոգևոր կյանքի բաղկացուցիչ մասն է։ Իդեպ իշխանության աջակցությունը վայելող կարգալույծ քահանայի պատարակին նախորդին տելեգրամյան մի անհայտ ալիք հրապարակեց ինչ-որ տղամարդու եւ կնոջ ինտիմ բնույթի տեսանյութեր։ Կից գրառմամբ, թե այդտեղ Մայրաթորի դիվանապետ Արշակ Սրբազանն է։ Իշխանական պատգամավորներն այսօր դատապարտում ու անընդունելի են համարում այդ օրինակ տեսանյութերի տարածումը։ Դա բավականին վրդովեցնող նյութ է։ Մարդու անձնական կյանք ներխուժելը նման ձևով եղկելի եւ դատապարտել։ Թե ինչպես, երբ եւ ով այդ տեսանյութը տարածեց, պետաիրավական հանձնաժողովի նախագահը նշեց, որ այդ հարցի պատասխանները պետք է իրավապահ մարմինները տան։ Դատախազությունից Ազատությանն այսօր փոխանցեցին, որ իրազեկ քաղաքացիների միավորման կողմից ներկայացված հանցագործության մասին հաղորդումը դեռևս քննչական կոմիտե չեն ուղարկել։ Մինչ իրավապահները կորոշեն ընթացք տալ այդ տեսանյութին թե ոչ, իշխող ՔՊ խմբակցության քարտուղար Արթուր Հովհաննիսյանն այսօր չբացառեց, որ առաջիկայում էլի արտահոսքեր կարող են լինել եկեղեցում տիրող բարքերի մասին։ Գոյություն ունեցող երևույթների մասին չի բացառվում, որ առաջիկայում միգուցե էլի փաստական այլ հանգամանքներ հայտնվեն տարբեր մարդկանց մոտ եղած համացանցում եւ դառնան հանրության քննարկման առարկա։ Եվ լավ կլինի, որ հանկարծ ու հանկարծ ուրեմն ձեր կողմից իշտակված տեսանյութի պես տեսանյութեր հանկարծ ու հանկարծ էլ չտարածվեն։ Ես
խորը վիշտ կունենամ, եթե նման տեսանյութեր էլի տարածվեն հոգևորականների մասին։ Ընդդիմության համոզմամբ եկեղեցի իշխանություն դիմակայության հանգուցալուծման մի ճանապարհ կա։ Իշխանությունը պետք է հրաժարվի եկեղեցու գործերին միջամտելու գործելավոճից, ինչը տանում է հերթական պառակտման եւ մարդկանց միջև բաժանարար գծերի ստեղծման։ Վառ ապացույցն ըստ Հայաստան խմբակցության падգամավոր Գառնիկ Դանելյանի կարգալույծ քահանայի եւ նրա եղբոր օրինակն է։ Տեսեք, նույն ընտանիքի ներսում տեսնում եք, չէ, նույն կարգալույծ արած քահանայի եղբայրը սարկավակ մասնակցում է Էջմիածնում պատարագին, դեմ է իր հարազատ եղբոր վարած քաղաքականությանը, այսինքն այս պառակտումները, այս բաժանարար գծերը պետք է վերացվեն, բայց իշխանությունը հստակ գնում այդ ճանապարհով, այդքան էլ ճիշտ։ Փոքր քայլերից է բաղկացած մեծ